այս ապարատներն են եղել։ Գույքը ֆիզիկապես, բարոյապես մաշված ու այս պայմաններում մեր աշխատակիցները աշխատել են։ Ձեռք է բերվել եւ վերազինվել է ամբողջ լաբորատոր բլոկը։ Ներդրումները կազմել են մոտ 800 միլիոն դրամի, որից 350 միլիոնը քաղաքապետարանի օգնությամբ։ Սա մեր նոր ձեռքբերումն է, լաբորատորիան, որը որ ամբողջովին գերհագեցված է նոր սարքավորումներով։ 2023-24 թվականներին կատարվել է վերանորոգման շուրջ 2500 քառակուսի մետրի աշխատանքներ։ Բժշկական կենտրոնում գործում են հետվիրահատական սրահներ, ռեանիմացիոն բլոկ, ինտենսիվ թերապիայի բաժանմունք և նյարդաբանական բիտ։ Սա մեր նոր հետվիրահատարանն է, որը ամբողջությամբ հագեցված է թթվածնով, պացիենտ մոնիտորներով, որը թույլ է տալիս մի տեղից հսկել պացիենտների վիճակը։ Ստեղ մեկը լինում է կենտրոնացված տեղ պոստում, մի հատ է բժիշկների սենյակում է լինում ամեն դեպքում, որ մյուս բժիշկն էլ տեսնի, եթե խնդիր կա, արագ արձագանքի գա օգնություն։ Նոր լապարոսկոպ ենք ձեռք բերել, որը թույլ է տալիս տարբեր վիրահատություններ կատարել, նախկինում չենք ունեցել ու վիրաբուժական բլոկը չէր կարող զարգանար։ Իրենց կատարած վիրահատությունների արդյունքը ամենից շատ լավ է։ Տպավորություններս լավ են։ Եւ վերանորոգումից, եւ աշխատողներից, եւ անձնակազմից։ Աշխատանքներում ներգրավել են բարձր որակավորում ունեցող բժիշկներ, որի արդյունքում ունենք բարձր մակարդակի բուժօգնության սպասարկման հնարավորություն։